Ողջույն բոլորին, այսօր կմանանք, թե ինչպես կարելի է մոտ գործել Google Slide-ը և սկսենք աշխատել Google Slide-ը։ Սա նախ սկզբում ենք գործում մեր Google Drive և սեղմ ենք հիմի վրա, որտեղ բացում է պատուհան և մենք տեսնում ենք Google Slide-ը։ Սեղմելով կոճակի վրա, մեզ մոտ բացում են նոր պատուհան Google Slide անունով, որտեղ մենք սկսենք աշխատել մեր սլայդերի վրա։ Վերևի հատվածը մեր գործիքի դաշն է, ձախ մասում տեսնում ենք հատված, որտեղ մենք կարող ենք դասակարգել թղթերը, այսինքն էջերը, և մեջ տեղում մեր թղթն է, այսինքն մեր էջն է, որտեղ մենք ինչ-որ պետք է տեղադրենք, տեղադրելու է էջի մեջ։ Նախ մենք կարող ենք հավաքել դատա թղթի վրա մեր պրեզենտացիան և նաև կարող ենք օգտվել թեմպլեյթից։ Սեղմելով թեմպ կոճակի վրա, մեզ մոտ բացում է պատուհան, որտեղ նշված է, տրամադրված է օրինակներ, որովհետև թեմպլեյթը օրինակյանը սեղմում սա, և մեզ մոտ բացում է թեմպլեյթի պատուհանը, սա մեր թեմպլեյթն է։ Այստեղ կարող ենք կատարել տարբեր գործեր, օրինակ ամարտել, տեքստներ հնչել, ինչպես նաև կարող ենք մեկ այլ գործողություններ կատարել, որոնց հիմա ամրադառնանք։ Տեքստերի հետ կարող ենք աշխատել ինչպես որ Word-ում և Docs-ում։ Կարող ենք ավելացնել տեքստ, ասում ենք տեքստ բոքսի վրա, և մենք կարող ենք նկարել մեր տեքստ բոքսի շատ, որ ներդրում այսքան։ Եվ ներմուծում ենք այնտեղ մեր տեքստը։ Երբ մեզ հոտ ավելանում է տեքստը։ Տեքստի հետ մենք կարող ենք կատարել բազմաթիվ աշխատանքներ։ Օրինակ համար մեծացնել տեքստերի տեքստի չափը, հաստացնել, օրինակ համար հաստացնել հելոն, first-ը միքել, slide-ի տակ ծիծաղել։ Ինչպես նաև կարող ենք փոխել գույնը, օրինակ համար նշում ենք այդ գույնը փոխել։ Եվ կարող ենք ավելացնել երնախոմ, սեղ նշում ենք այն հատված օրենք հատանտալ և սեղ մենք այդ գրիչի վրա և նշում գույնը։ Ինչպես նաև կարող ենք մեր տեքստին տեքստ բերել մեջտեղ, աջ, ձախ և այլն։ Բացի դա, մենք կարող ենք օրինակ համար նշել մեր տեքստը, որ որին ցանկանում ենք տալ link, որովհետև մենք այլ կայք, նշում ենք մեր տեքստը և սեղմում ենք այս insert link-ի վրա, և նշում ենք մեր slide-ի link-ը, այսինքն մեր link-ի link-ը, օրինակ համար սա, և պահելով սրա վրա, մենք բացում ենք մեր նշված link-ը։ Կարող ենք նաև այն ջնջել, դումով ու համելով։ Կարող ենք նաև ավելացնել վերացնել ֆիգուրները, շեյփը։ Սեղմելով շեյփ կոճակի վրա, մեզ մոտ բացում են պատուհան, որտեղ կարող ենք նշել որոնցի մեկը և ընտրել։ Օրինակ համար կընտրենք շրջան և կընտրենք շրջան։ Եվ բացի դա մենք կարող ենք մեր շրջանին տալ դիզայն, օրինակ համար դունը փոխել տեղին, և այլ փոխել տեղին, կարող ենք հաստացնել մեր բոլդերը, և այլ։ Բացի դա մենք կարող ենք նաև ներմուծել գծեր, և ոչ միայն գծեր, սեղ մենք select line, select line, և մեզ որ բացած պատուհանում ցույց է տալիս, որ կարող ենք դրել որոշի տարբերակներից մեկը։ Օրինակ համար կընտրենք line և կգծենք մեր գծը։ Կարող ենք տարբեր տարբերություններով գծել։ Մեր գծին կարող ենք մեր style տալ, օրինակ համար փոխել գույնը, հաստությունը և գծի տեսքը, օրինակ գետ-գետ, գիծ-գիծ, գետ-գիծ և այլն։ Ինչպես նաև Google Slide-ի առավելությունն այն է, որ մենք կարող ենք մեր համակարգչից ծանրաբեռնել և online աշխատել slider-ով, ինչպես նաև մեր slider-ը ուղարկել մեր ընկերներին,
կարող եք նայել սլայդում ներմուծել նկարներ, սենք մենք սրա վրա, ինստրակտի միջ, և տեսնում ենք հնարավորություններ, հիմա բոլորը կներկայացնենք, ներքևից իջ բացնենք վերը, կամերան, այսինքն միացնում է տեսախցիկ և անում է որոցը նկար, wide viewery, այսինքն մենք նշում ենք համացանցում եղած որոցի նկարի link, և ներմուծում ենք մեր սլայդի մեջ. Google Photos, մեր Google Photo-ում եղած նկարներն ենք ներմուծում, և Google Drive, այսինքն մեր Drive-ում եղած նկարներից որոցը մեկը. Սակայն կա ևս երկու հնարավորություն, որոնք շատ ավելի արդյունավետ են. Առաջինը Search on Web և Upload from Computer. Երկրորդը Upload from Computer, մեր ներմուծում ենք մեր համակարգչից որոցը File, եկեք փորձենք. Բացում ենք և օրինական վարսան ներմուծում։ Մեր նկարը հայտնվեց մեր էկ սլայդի մեջ, որը կարող ենք օրինական մարտերել։ Ինչպես նաև մենք կարող ենք գտնել համացանցից Search on Web և սեղվել օգտվել վրա մենք մոտ պահպանան ուտի որոշոտը համակարգչով, որտեղ մենք կարող ենք գտնել մեր նկարի անվանումը, օրինակի համար գրենք HTML, մտրում ենք HTML logo, օրինակ, և մեզ մոտ բացում է HTML logo-ի նկարներից. Օրինակ, ընդում ենք սա, և մեր սլայդում ավելանում է HTML link-ի logo-ն։ Սա կարող ենք դնել, սեղմելով delete, մենք դրամանությամբ կարող ենք սկավտան ինպես աշխատել, ունենք համար կտրել, և այլ գործողություն ենք կատարել։ Բացի սա, մենք կարող ենք ավելացնել նաև սլայդեր, edge-եր, այսինքն։ Կարող ենք մեկ միանգամից առաջ սեղմել ներսի դրա և մեզ մոտ բացվի նոր սլայդ։ Սակայն սեղմելով ներսի դրա, նա այն բացում է վերջին օգտագործված ֆայլը։ Իսկ եթե օգտագործված չէ, ընդունում է popular, այսինքն հիմնական օգտագործող ձևը։ Կարող ենք նաև սեղմել սլայդի layout, այսինքն ընդունում ենք սլայդի ձևը, և սեղմել սլայդի վրա, մեզ մոտ բացված պատկանում, այն ցույց է տալիս տվյալ template-ի սլայդերից որոցը մեկը։ Տեսեք, օրինակ համար այստեղ կա գույնը փոխած, ինչ-որ դիզայնը փոխած, տեքստերի ձևերը փոխած և այլն։ Օրինակ համար կընտրենք սա և սկսենք աշխատել այնպես, ինչպես առաջինը։ Բացի աշխատելուց մենք կարող ենք նաև մեր սլայդին անվանումը տալ, սեղմելով այստեղ, այն տալիս է մեզ անվանում, մոտավորապես պատմական անվանում։ Մենք նշում ենք անվանումը, մենք անվանումը և մեր ֆայլի անվանումը որպես օգտվել։ Կարող ենք այն ցուցադրել, սեղմելով present-ի վրա, ասում ենք, և մեզ մոտ ասում ենք presentation։ Ինչպես նաև մենք կարող ենք այն տարածել մեր երկրին, որպես դիտորդ կամ editor, այսինքն մշակող, սեղմենք share project-ի վրա, մեզ մոտ բացող պատուհանում, ուղղ է տալիս, թե ունենք կարող ենք իսել, որնեք համար առանձին մարդկանց նշել։ Բացի այդ, մենք հնարություն ունենք տարածել մեր slide-ը link-ով, այսինքն ընդում ենք այն, որ would have a link, և այստեղ նշում ենք մեր ֆայլը ունդորդիսում ենք, ինչպես նա տեսնի, որպես դիտոր, որպես մշակող և որպես մեկնավակություն գրող։ Հունեք ամա նշում ենք viewer, copy-անում link-ը և տոնանում։ Վերադարում ենք մեր drive և տեսնում ենք, որ մեր ֆայլը արդեն կարգրախշականում, և Drive-ում նույնպես մենք կարող ենք տարածել այն որպես ընկերներին, ընտրել փոխել տարբերակներ, տարածման եղանակները և այլ։
եւ կարող են այն փորձարկել, օրինակ այն նոր փոփոխանի փոփոխում տեղադրում են լինքը եւ տես Այո, վերջալի։ Շնորհակալություն այս հանը կարտեն։ Բարի օր։ Այսօր մենք կսովորենք, թե ինչ է Google Slide-ը, ինչպես կարող ենք աշխատել նրա հետ, ինչ հնարավորություններ եւ առավելություններ ունի այն։ Google Slide-ը ծրագիր է, որը հնարավորություն է տալիս մեզ ստեղծել սլայդներ, կիսվել այն ցանկացած մարդու հետ առցանց կերպով եւ թույլ տալ նրանց, որպեսզի նրանք կարողանան մեկնաբանություններ կատարել մեր սլայդի հետ կապված։ Նախ սլայդով աշխատելու համար պետք է ներբեռնել այն հեռախոսի մեջ եւ մուտք գործել այնտեղ։ Այնուհետեւ, որպեսզի ստեղծենք նոր սլայդ, պետք է սեղմել ներքևի պլյուս կոճակի վրա։ Եվ սեղմելուց հետո տեսնում ենք, որ ունենք ընտրության երկու հնարավորություն։ Առաջինը, ընտրել արդեն պատրաստի որևէ շաբլոն, նրա վրա կատարել փոփոխություններ եւ ստանալ սլայդը, եւ երկրորդը, 0-ից ամենասկզբից ստեղծել նոր սլայդ։ Նախ անդրադառնանք երկրորդ տարբերակին։ Ահա, սեղմում ենք եւ սեղմելուց հետո տեսնում ենք, որ ունենք դատարկ սլայդ։ Այստեղ առաջին էջում մենք կարող ենք ավելացնել ցանկացած բան, որը ցանկանում ենք։ Օրինակի համար առաջին էջում կարող ենք ավելացնել վերնագիր։ Այնուհետև, եկեք անդրադառնանք տեքստերին։ Google Slide-ում մենք կարող ենք գրել տեքստեր եւ դրա վրա կատարել բազմաթիվ փոփոխություններ։ Նախ մեկ անգամ սեղմում ենք արդեն գրված տեքստի վրա եւ տեսնում ենք, որ հայտնվում է վերևում սյունակ։ Վերևի սյունակից ընտրում ենք երրորդ կոճակը եւ սեղմում ենք։ Սեղմելուց հետո տեսնում ենք, որ ունենք տեքստը փոփոխելու բազմաթիվ տարբերակներ։ Կարող ենք փոխել տառերի ձևը, կարող ենք փոփոխել տառերի չափը, գույնը, ինչպես նաեւ կարող ենք ընդգծել տառերը տարբեր գույնով, գույներով եւ այլն։ Ինչպես նաև մենք կարող ենք փոփոխություններ կատարել տեքստի տեղակայման հետ կապված։ Եվ եթե մենք ցանկանում ենք թվարկել որևէ բան, մենք ունենք հնարավորություն այն կատարել թվերի միջոցով, տառերի միջոցով եւ այսպիսի տարատեսակ նշանների միջոցով։ Ահա, այս ամենը կապված տեքստերի հետ։ Իսկ վանդակների տեքստի վանդակների հետ կարող ենք մենք տեքստի վանդակը ներկել մեր ցանկացած գույնով, վանդակի սահմանագիծը ներկել, սահմանագծի չափը փոփոխել, այն դարձնել կետագծեր եւ այլն։ Այս ամենը կապված տեքստերի հետ։ Հիմա թե ինչպես ավելացնել երկրորդ էջ, պետք է սեղմել ներքևի անկյունում գտնվող պլյուս նշանի վրա եւ սեղմելուց հետո տեսնում ենք, որ ունենք երկրորդ էջի ընտրության բազմաթիվ տարբերակներ եւ ընտրում ենք դրանցից մեկը։ Ընտրելուց հետո այս էջում մենք կարող ենք ավելացնել այն ամենը, ինչ ցանկանում ենք։ Ավելացնելու համար սեղմում ենք վերևի սյունակի 4-րդ պլյուս նշանի վրա եւ տեսնում ենք, որ կարող ենք ավելացնել մեկնաբանություն, տեքստ, նկար, կարող ենք ավելացնել որևէ պատկեր եւ տեսնում ենք, որ պատկերների ընտրության հնարավորությունը բազմազան է։ Կարող ենք ավելացնել նաեւ գծեր, կարող ենք ավելացնել աղյուսակ։ Աղյուսակի ձևի չափի հետ կապված փոփոխությունները կարող եք կատարել դուք, ընտրելով այստեղ թվերը։ Եվ այնուհետև տալիս եք insert table եւ վերջ, ձեր աղյուսակը արդեն կպատկերվի ձեր երկրորդ էջի վրա։ Ահա։ Իսկ նկար ավելացնելու համար սեղմում ենք image-ը։
կոճակին, կարող ենք նկար ավելացնել մեր նկարներից, կարող ենք մի անգամից նկարել եւ այն ավելացնել։ Ահա, հիմա հասկանանք, թե այս վերևի սյունակի կոճակները ինչ են նշանում։ Առաջին կոճակով մենք կարող ենք հետ վերադարձնել կամ ջնջել, կարող ենք երկրորդ նշանով կարող ենք միացնել մեր սլայդը, կարող ենք երրորդ նշանով ավելացնել այն մարդուն, ում ցանկանում ենք ուղարկել մեր սլայդը, չորրորդ նշանի մասին արդեն խոսեցի, և հինգերորդ նշանով մենք տեսնում ենք, թե ինչ մեկնաբանություններ է արվել մեր սլայդի հետ կապված։ Այս ամենը դատարկ սլայդից նոր սլայդ ստեղծելու մասին։ Հիմա անդրադառնանք առաջին տարբերակին։ Կարող ենք տեսնենք, որ այստեղ ունենք շաբլոնների բազմաթիվ տարբերակներ և դրանցից ընտրում ենք մեզ ամենահարմարը։ Ընտրելուց հետո մենք կարող ենք կատարել ցանկացած փոփոխություն։ Կարող ենք ջնջել արդեն պատրաստի տեքստերը երկու անգամ սեղմելով նրա վրա։ Ահա, կարող ենք այն ջնջել, գրել մեր ցանկացած տեքստը և տեքստի վրա կատարել փոփոխություններ նախորդ սլայդի վրա բացատրած կանոններով։ Եվ այնուհետև պահպանում ենք սլայդը։ Եվ այսքանը։